Zakaria Dzakhetsu Kharozը ասված ավակ չորեքշաբթի օրվա խորհրդով. Երեք առաջական թելադրությամբ օժանդակվելով արժանացանք տոնելու ավակ երեքշաբթի օրը. Իսկ այսօր առաջ բերենք ավակ չորեքշաբթի աստվածահրաշ խորհուրդը. Հրաշափառ խորհրդածությամբ ընթանալով մտնենք նրա մեջ, որ առաջության չորրորդ օրն է և պատկերը չորրորդ դարին։ Քանի որ առաջագործության չորրորդ օրն Աստված ասաց. «Թող լուսավորներ լինեն երկնքի տարածության մեջ, որպեսզի լուսավորեն երկիրը և իրարից բաժանեն ցերեկն ու գիշերը. Դրանք թող լինեն որպեսզի ցույց տան տարվա եղանակները, տոնական օրերն ու տարիները», և եղավ այդպես։ Եվ Աստված արարեց երկու մեծ լուսատուները և աստղերը և դրեց դրանք երկնքի հաստատության մեջ։ Եվ երբ ավարտվեց օրն ու լրվեց գիշերը, եղավ չորրորդ օրը, որն սկսվում է, երբ Սերուկը 96 տարեկան էր և ավարտվում է Սամուելի 15-րդ տարում։ Չորրորդ դարում ավետիս տրվեց Աբրահամին, և եղավ Եգիպտոսից ելքը, շինվեց վկայության խորանը, և Իսրայելի երկիրը ժառանգություն պարգևվեց Իսրայելի որդիներին։ Չորեքշաբթի օրը կամակոր և կարծեցյալ իշխանը օձին միջնորդ դարձրեց կնոջ մոտ, և դեպի կորուստ տանող բարբարով Եվայի լսելիքի մեջ խրատներ լցրեց նախաստեղծին որսալու և կորստյան մատնելու համար։ Իսկ այսօր ավակ չորեքշաբթի օրը կամակոր վիշապը օձի փոխարեն Հուդային գտավ, կնոջ փոխարեն քահանայապետներին, իսկ պատրող պտղի փոխարեն արծաթը, և մարտնչելով երկրորդ Ադամի մշտնջենավոր Աստծո հետ, հաղթվեց և խայտարակվեց իր խավարաբնակ զորքերի հետ միասին։ Այսօր մեր նախամայրը ազատվեց օձախապ և դառնահամ պտղից և դուրս հանեց վիշապաշունչ դատապարտության կերակուրը։ Երանելի Մատթեոսը իր ավետարանում գրում է. «Երբ Հիսուս իր աշակերտներին ասաց. «Գիտեք, որ երկու օր հետո զատիկ է, և մարդու որդին պիտի մատնվի խաչ ելնելու համար»։ Նրա բոլոր աշակերտների հետ այնտեղ էր նաև Հուդա Իսկարիովտացին, նա ևս լսեց շատերից ծածկված խորհուրդը նրա կամավոր և աշխարակեցույց չարչարանքների մասին, և մտքում խորեց, թե ինչ կտան իրեն քահանայապետները, եթե այդ մասին բարբարի նրանց ականջին։ Եվ այդ անելու համար սպասում էր հարմար ժամի։ Սակայն քանի որ հաջորդ օրը հինգշաբթի էր, Նիսան ամսի 14-ը, այն օրը, որի երեկոյան Եգիպտոսում Իսրայելը գար էր մորթում, այդ գիշերը մեռան եգիպտացիների անդրանիկ զավակները։ Այդ օրը Իսրայելը սկիզբ դրեց բաղարջ ուտելու, և այն բաղարջակերած առաջին օրն է։ Դրա հաջորդ օրն ուրբաթ էր, Նիսան ամսի 15-ը, Եգիպտոսից ելնելու և լուսնի լրման օրը, Ադամի 10-րդ դարաշրջանի ավարտն ու լրումը։ Իսկ հետո մեծ շաբաթն էր, և երբ Հուդան Տիրոջից լսեց, թե երկու օր հետո զատիկն է, չհասկացավ այդ երեք օրերից որի մասին է խոսքը, քանի որ հրեաները զատիկ էին ասում բաղարջակերած տոնին, նաև իսրայելացիների Եգիպտոսից ելնելու և լուսնի լրման օրվան և ավակ շաբաթվա շաբաթօրվան։ Իսկ մյուս առաքյալներն էլ կարծում էին, թե նա պիտի նստի Դավթի աթոռին և պիտի թագավորի Երուսաղեմում, և երբ Տիրոջից լսեցին, թե երկու օր հետո զատիկն է և մարդու որդին պիտի մատնվի խաչ ելնելու համար, տագնապեցին ու մորմոքեցին այդ խոսքից, սակայն որովհետև ծանոթ էին վարդապետի աստվածահրաշ զորությանը, ամենևին չհուսալքվեցին և նրան չթողեցին ու չփախան, մանավանդ երբ իմացան, որ իր կամավոր հոժարությամբ է գնում չարչարանքների և գիտի իր մատնության օրն ու ժամը։ Այն ժամ, ասում է, հավաքվեցին քահանայապետներն ու ծերերը Կայապա քահանայապետի սրահում, որպեսզի դավաճանությամբ բռնեն Հիսուսին և սպանեն նրան։ Սակայն ասում է, ոչ այն տոնին, որպեսի ժողովրդի մեջ խրովություն չլինի, որովհետև հրյաները բազում անգամ կամեցան նենգությամբ սպանել մեր Տիրոջը, սակայն չկարողացան, դրա համար պատճառներ չգտնելով։ Այն ժամ սնոտի խոսքեր կծմցեցին, թե
Այս Հիսուսը մեր կորստյան և կործանման պատճառն է, և այսպես կամեցան չարության բորբոքել ամբոխին մեր տիրոջ դեմ։ Հիսուս եկավ Բեթանիա և մտավ բորոդ Սիմոնի տունը։ Օրենքը պիղծ էր համարում բորոդներին, նրանց բանակից դուրս էին հանում, մինչև սրբվելը։ Արդ, երբ Սիմոնը լսեց և տեսավ, որ Հիսուս մեղավորների ու մաքսավորների մոտ է մտնում, համարձակվեց իր տուն հրավիրել նրան, իսկ ինչ պատճառով Տերը չբժշկեց նրան, քանի որ նա իր մարմնի համար բժշկություն չխնդրեց, և Տերը անտեսեց այդ։ Սիմոնը հանդիմանեց այն կնոջը, որի մասին գրված է, մոտեցավ մի կին, մեծագին յուղաձեռքին, և այդ յուղը թափեց նրա գլխին։ Հովանեսն ասում է, թե նա Ղազարոսի քույր Մարիամն է, Ղուկասն ասում է, թե նա մի ոմն պոռնիկ էր, և Սիմոնը գայթակղվեց այդ կնոջ անմաքուր լինելու պատճառով, որին Տերը համարձակություն տվեց իրեն մոտենալու։ Իսկ նա համարձակվեց, որովհետև տեսավ, որ Տերը իջևանել է բորոդի տանը։ Սիմոնը օրինակն է հրյաների, որոնց մոտ եկավ Տերը, իսկ նրանք չհավատացին և չազատվեցին օրենքի անեցքից, այլ մնացին անեցքի տակ, ինչպես Սիմոնը բորոդության մեջ։ Իսկ կինը օրինակն է հեթանոսների, որոնք բռնկում էին բազմաստվածության մոլորության մեջ, բայց ավազանի օծության միջոցով Քրիստոսին զգեցան։ Եվ այն, որ կինը օծեց նրա ոտքերը, և երբ տեսավ, թե ընդունեց այդ, յուղով օծեց նրա գլուխը, խորհրդանշում է նրանց, ովքեր հավատացին նրան, ճանաչեցին և նրա աստվածությունը, իսկ ովքեր մոտենալով հպվեցին նրա մարմնին, շոշափեցին կենաց բանին։ Հուդան տիրոջ գանձապետն էր, և այն ամենը, ինչ գանձանակն էր գցվում, իր մոտ էր պահում և գողանում դրանից։ Երբ նա տեսավ թանկագին յուղի թափվելը, և թե որքան շահք ունենար դրանից, հույշ տրտմեց և չկարողացավ թաքցնել իր խորհուրդը, այլ ցույց տվեց իր ախտը և հրապարակեց այդ կնոջ արարքը։ Իսկ Քրիստոս իր աստվածային ամենատես դրությամբ ճանաչեց մատնիչի ախտեղի խորհուրդը ասելով. «Ինչու եք նեղություն տալիս այդ կնոջը, նա իմ համդեպ մի բարի գործ կատարեց, աղքատներին միշտ ձեզ հետ ունեք, բայց ինձ միշտ ձեզ հետ չեք ունենա։ Իսկ դու, Հուդա, այդ չափ աղքատասեր ես, ես աղքատներ բոլոր տեղերում սահմանեցի, որպեսզի երբեք չդադարի մարդասերների և բարեգործների բարեգործությունը, բայց մարմնի մեջ ծառայի կերպարան կարած Աստուն այլևս չեք տեսնի. Դրա իմ մարմնի վրա յուղ թափելը իմ թաղումը նշանակեց»։ Իսկ Մարկոսն ասում է. «Առաջուց խնկավետեց իմ մարմինը ի նշան պատանքվելու»։ Սա նշանակն է այն զմուրսի ու հալվեի, որ բերեցին Հովսեփը և Նիկոդիմոսը տիրոջ թաղման ժամանակ։ Նշանակն է նաև վաղ արավոտյան կանանց կողմից սուրբ գերեզման բերված խունկերի և անուշաբույր յուղերի։ Օրինակն է ձեթի ու գինու, որոնցով պատեց ավազակների ձեռքով վիրավորվածների վերքերը։ Օրինակն էր նաև ավազանի ձեթի, որը թափեց հեթանոսների վրա, ովքեր մկրտվեցին նրա մահվամբ, նրա հետ թաղվելով ջրում։ Բայց ճշմարիտ եմ ասում ձեզ, որ ամբողջ աշխարհում, ուր էլ այս ավետարանը քարոզվի, պիտի պատմվի դրա հիշատակին նաև ինչ որ դա արեց։ Սա նշանակում է նաև ավետարանի քարոզությունը, որ պիտի տարածվեր տիեզերքի բոլոր կողմերում, և բոլոր ազգերն ու ցեղերը երանի պիտի տային երջանիկ կնոջը, որ նարժանի եղավ մերձենալու մարմնացած անժամանակ բան Աստծուն։ Այն ժամ Հուդա Իսկարիովտացին գնաց քահանայապետների մոտ և ասաց. «Ինչ կկամենաք ինձ տալ, որ ես նրան ձեզ մատնեմ»։ Հուդան շատ անգամ էր լսել տիրոջ իր աշակերտներին առանձին ասելը, թե պիտի ելնենք Երուսաղեմ և մարդու որդին պիտի մատնվի խաչ ելնելու։ Եվ թշվարականը չէր կարողացել ստուգապես հասու լինել այս խոսքերին, որովհետև գիտեր նրա զորությունը, գիտեր, որ կարող է խաչի վրա զարմանալի զորություններ կատարել։ Իսկ այստեղ, երբ լսեց նրա պատանքվելու և թաղվելու մասին, հավաստի կերպով իմացավ, թե ինչ որ հրյաները բաղձում են, այն է կատարվելու նրա վրա։
Արդ մտածեց թեպետ զրկվեցի այն կնոջ շահավետ յուղից, բայց կգնամ հրյաներին ցնծության ավետիս կտամ և օգուտ կշահեմ նրանցից։ Այն ժամ գնաց և գտավ քահանաներին, ձերերին, փարիսեցիներին ու դպիրներին, որոնք տրտմում էին տիրոջ պատճառով, թե ինչպես անեն, քանի որ ամբողջ աշխարհն է գնում նրա ետևից, հրեաները, հեթանոսները, շամրտացիներն ու հյուսիսի կողմերը, միջագետքի արքան, որը Եդեսիայում էր բնակվում, ուղարկել էր պատվավոր այրերի և կանչել նրան, խոստովանել նրան, կամ երկնքից իջած աստված, կամ աստծո որդի։ Իսկ երբ Հիսուս հրաժարվեց և չգնաց նրա գոչով, մեծ փափագով տենչալով վերցրին նրա կենդանագիր պատկերը և գնացին իրենց երկերը։ Արդ, եթե նրան թողնենք, կկորչի մեր ազգն ու ժողովուրդը, եթե բռնենք, մեզ վրա կելնի բյուրավոր բազմությունը, որ միշտ շրջապատում է նրան, իսկ եթե նրան բռնենք, բայց չկարողանանք սպանել, ինչպես մի ժամանակ բոլոր իշխանները կգան, կերկրպագին նրան, իսկ մեզ որպես աստվածամարդների կհալածեն։ Քանի որ նա քայլում է ծովի վրայով, սաստում մշկածին ալիքներին և հանդարտեցնում, մեռելներին խոսքով հարություն տալիս, թերևս ինքը չի մեռնի, և ցույց կտանք նրան իբրև անմահի։ Եվ տարակուսում էին, որովհետև մեծամեծ ու հրաշափառ սքանչելիքներ ու նշաններ գործեց, որ մարդկանցից ոչ ոք չկարողացավ գործել։ Մինչ քահանաներն այս էին խորհում, Հուդան եկավ նրանց մոտ և իբրև զազրահոտ գերեզման բացելով իր պիղծ բերանը անորեն քահանաներին բարբարեց անորինության խոսքեր, 30 արծաթով վաճառելով բոլորի աստծուն, որ նստում է քերովբեների վրա, որը գնեց արարածներից իր սուրբ և պատվական արյունով։ Եվ որպեսզի քահանայապետները գիշերով նրան ճանաչեն, Հուդան ասաց, որ կմոտենա և կհամբուրի նրան, և նրանք կճանաչեն ու կբռնեն նրան, և քահանաներին հաճելի թվացին Հուդայի խոսքերը։ Այն ժամ դատավորին ոսկի և արծաթ տվեցին, և զինվորներ խնդրեցին նրանից, և նա նրանց տվեց Եդովմից մի հարյուրապետի նրա դասի զինվորների հետ միասին։ Եվ Հուդան վերադարձավ վարդապետի մոտ, և հարմար տեղ էր փնտրում, որ վաճառի տերերի տիրոջն ու աստվածների աստծուն 30 արծաթով, որը վաճառվեց աշխարհի և Ադամի որդիների փրկության համար, որպեսզի իր սուրբ և պատվական արյամբ գնի մարդկանց, լուսավորի աշխարհը մեղքի խավարից և նորոգի տիեզերքը։ Այս պատճառով էլ առաքյալները կարգ սահմանեցին ամեն չորեքշաբթի պահք պահել, չուտել ոչ միս և ոչ մսեղեն, քանի որ մեծ անժամանակ և մշտնջենավոր աստծո և քահանայապետի արյան գինն ենք, որը վաճառվեց մեզ համար, որպեսզի փրկի մեզ այս ունային աշխարից և սրա տաժանելի զբաղմունքներից ու ընչասիրությունից, որպեսզի Հուդայի հետ հավիտենական կորստյան չմատնվենք, այլ թող պահպանի մեզ մարմնացած բան աստված, որ մեզ համար ծառայի կերպարան քարավ, որպեսզի մեզ ավազանի երկրորդ ծննդյան փակցնի առարչական և անապական պատկերը և խոստացած բարիքներին արժանացնի մեզ Հիսուս Քրիստոսով, որին վայել է փառք, այժմ և հավիտյանս, ամեն։